Դրանց քյալության աստիճանը թույլ է տալի, որ իրանք չհասկանան, որ սահմանադրությունը պետության վերջի խրամատն է։ Եթե էդ էլ փոխվավ, մնացածը ուզում է ամրոցներ լինի, դա արդեն ձևականություն է ու ոչ նշանակություն ունի, ոչ էլ արժեք։ Սահմանադրությունից հանել պատմական հիշողությունը, տարածքային իրավունքի գիտակցությունն ու պահանջը, հայ ժողովրդի քաղաքակրթական ողնաշարը, դա նշանակում է համաձայնվել, որ դու այլևս ազգ չես, այլ ինչ-որ վարչատարածքային միավոր, զուտ, ու երբ պետության սրտից հանում ես Արարատը, դու հանում ես ոչ թե լեռ, այլ ինքնությունը։ Արարատը ինչ-որ քարի կտոր չի, զուտ սար չի։ Արարատը հիշողություն է։ Հիշողությունը հանողը պետություն վերացնողը, պետություն վերացնողը հայ ազգին ոչնչացնողն է, իր դեբիլ ժպիտով ու հանրության բիոմասսայի դեբիլ ուղեղից օգտվելով։ Ու այդ դեբիլների պարադոքսը այն է, որ չեն հասկանում, որ Արարատը խորհրդանիշերից հանելով լեռը չի կորում, այլ իրանք են կորում, երբ Աստծով իրան տված լեռը հանում են իրենց սրտից ու ներսից։